Անենք հարգելիներս, այս պայդրությամբ մի հատ նախախոսք ասեմ, այս պայդրությամբ բավական մտահոգիչ է իրավական տեսանկյունից պատկերը, որովհետև բացահայտ կերպով մարդկանց իրավունքներ են ոտնահարում, մարդիկ բերման են ենթարկվել, քիչ առաջ գործընկերներիցս իրազեկվեցի, որ այս պայդրությամբ ունենք մեր գրասենյակի աշխատակից բերման ենթարկված ձերբակալված, ում մոտ մինչև հիմա թույլ չեն տալիս փաստաբան մտնի։ Դա նոր պարզ դարձավ, մեզ թվում էր, որ բոլորի հետ կապված իրավիճակը լուծենք, ինչպես ես տեղեկացրեցի, ես ընթացքում փորձում ենք հասկանալ, պարզել տեղեկատվություն, թե մարդկանց անունների վերաբերյալ թվաքանակով հասկանալ, ինչքան մարդ է ձերբակալվել, բացի ձերբակալումից խուզարկություններ են տեղի ունեցել ու այս պայդրությամբ Մոսկովյան մեկ հասցում է գտնվում մեր գործընկերը ու մոտ մինչև հիմա փաստաբան չի մտել, փաստաբանը ահազանգել է մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակ եւ շուտով նաեւ հանցագործության մասին հաղորդում կտա, որովհետեւ փաստաբանի գործունեության խոչընդոտումը դա քրեական օրենսգրքով նախատեսված հանցավոր արժեք է։ Այդ մարդը, այո, հնարավորություն տեսեք, եթե քաղաքացին հրաժարվում է, լիազորագրով փաստաբանը մոտենում է, այդ իրավիճակում քաղաքացին հրաժարվում է, այստեղ ունենք իմիջադեպ, երբ հնարավորություն չեն տվել փաստաբանը մոտենա, բայց սա վկայում է միայն այն մասին, որ փորձում են մարդու նկատմամբ հավանաբար ինչ-որ ճնշում գործադրել, որպեսզի իրենց համար ցանկալի ցուցմունք ստանան կամ թույլ չտամ ենթադրություններ, ամեն դեպքում այսօր հատկանշական օրել է ոստիկանության աշխատակցի օրն է, մեր պատվարժան ոստիկանության աշխատակիցներին ես օրվա առիթով շնորհավորում եմ ու կրկին լիահույս եմ, որ իրենք մեծամասամբ իրենց օրվա խորհրդին, իրենց գործառույթներին, իրենց կոչմանը հավատարիմ կմնան, մասնավորապես խոսքս այն սպայական կազմի մասին է, ովքեր քաղաքական ճնշումների ու հրանգավորման ընթացքում չեն մոռանում ինչի համար ու որտեղ են գտնվում, նույնը կոչ է իմ գործընկերներից, այս շենքի ներքո գտնվող, որ այնուամենայնիվ արձանագրվում է իրավունքի շրջանցումը, օրենքի շրջանցումը, ոտնահարումը, իրավական պետությանը որևէ մեկից լավ տեղ չեն տանելու, իսկ ողջ process-ը մեկ նպատակ ունի, մարդիկ ուզում են փոփոխություն, այսօր մեր երկրում կա օրախնդիր, մենք արձանագրենք, որ անգամ նախընտրական քարոզչությունը պաշտոնապես չի մեկնարկել ու մեր քաղաքական ուժի նկատմամբ նման բռնաճնշումներ են փորձում իրացնել ու սրանով ոչ թե սա մեր դեմ է ուղղված, այլ սա մարդու Հայաստանի Հանրապետության քաղաքացու կամքի միջամտություն է, մարդիկ դուք տեսաք, օրեր առաջ մեր բազմահազարանոց հանրահավաքը, ինչի մասին էր այդ հանրահավաքը, որ կա խնդիր, կա պահանջ Հայաստանի Հանրապետության քաղաքացու կողմից փոփոխություն իրականացնել երկրում, որովհետև այս բռնաճնշումները, որով օրվա իշխանությունը եւ երկրի ղեկավարը մեր երկիրը ուղիղ սրընթաց դեպի ավտորիտարիզմ է տանում, կամաց ասում է տենց մոտենում ենք իրենց կողմից այդքան քննադատված պետություններ, Հյուսիսային Կորեա։ Ձայնագրությունը հակակոռուպցիոն կոմիտեն տարածել, դուք ծանոթացել եք այդ ձայնագրությունը եւ ինչ կասեք իսկության մասին։ Հարգելից, ճիշտ ասած, նոր հենց ձեզ մոտենալուց առաջ սկսեցի ձայնագրությունը լսել, բայց մենք այսօր այն իրականությունում ենք ապրում, դուք լրատվամիջոցի ներկայացուցիչ եք, կարծում եմ բոլորս էլ տեսել ենք, թե ձայնագրությունների հետ կապված ինչ նորություններ ու ինչ փաստական հանգամանքներ են հայտնաբերվում, օրինակ, երբ նախաքննության գաղտնիքով էլ փաստաբանները կաշկանդված չեն լինում, պարզվում է, որ ձայնագրությունները կարկատված են, օրինակ, տարբեր ժամանակներից, տարբեր խոսակցությունների հատվածներից միմյանց միացված ձայնագրություններ են։ Հիմա շատ վաղ է որակում տալ կամ մեկնաբանել ձայնագրությունները, որովհետև այդտեղ պետք է քաղաքացիների նույնականացում իրականացվի, ձայնագրությունների ժամկետային ու ձայնագրությունների առնչելիության հարց քննարկի ու ամենակարևորը այդ ձայնագրության իսկության խնդիր կա քննարկելու։ Ես ամեն դեպքում այս ամեն ինչը կարծում եմ կրկին անգամ պետք է նշենք բացառապես քաղաքական նպատակ ունի, քաղաքական նպատակն էլ քաղաքացիների տրամադրության վրա ազդելն է, թույլ չտալով ու խոչընդոտելն է, որպեսզի մարդկանց փոփոխության պահանջը կյանքի կոչվի։
մեկ դեպքը այս բայդրությամբ ընդհանրապես մեկ դեպքով ունենք տեղեկատվություն, որ մեղադրանքի առաջադրվել, բայց դեռևս տեղեկատվություն չունենք հայտարարվեի, որ մեղադրանքի առաջադրվել, բայց ես անպայման կուզեի ընդգծեի, որ անկյունը քարում էլի այս իրավիճակում մեր կին թեկնած ու գործընկերն է, եւ մենք նաեւ այդ օրինաչափությունն ենք տեսնում, որ կանայք են թիրախավորվում ու իրենք փորձեցին ինչ արեցին, հա, ողջ իշխանական լրահոսը եւ տեղեկատվական դեղին մամուլը իրենց ֆեյքակազմերով հանրային տրամադրություններ են փորձում ստեղծել, թիրախավորելով կանանց ներգրավվածությունը քաղաքական գործունեությանը մեր երկրում միշտ էլ հայազգի առաջամարտիկները դժվար օրերին պատմության, օրինակ այս պահին, հա, ինչու է գներեք փոփոխության պահանջը օրահաս դարձել մեր երկրում, փոփոխության պահանջը օրահաս է դառնում, որովհետև մարդիկ ունեն սոցիալական լրջագույն խնդիրներ, ինչքան էլ 10,000 դրամով քաղաքական օպոնենտին, հա, այս դեպքում մեր քննադատությանը ինչ որ կերպ հավասարակշռելու համար սկզբում ասում են 10-20 հազար դրամը ինչ է կանում, հետո 10,000 դրամով բարձրացնում են թոշակը, որը նախատեսված չէր մի քանի ամիս առաջ ընդունված բյուջեի տողում։ Դրանից հետո տնտեսական լրջագույն խնդիրներ կան երկրում։ Դրան զուգահեռ ամենաառաջնային խնդիրը անվտանգային խնդիրներ կան երկրում, որովհետև այսօրվա դրությամբ մեր հակառակորդ պետության ղեկավարը ունի պահանջատիրություններ մեր հիմնարար արժեքներից սկսած վերջացրած հենց սահմանային անվտանգության խնդիրներով։ Այնպես որ հարգելիներս մենք կրկին ընդգծում ենք, պատրաստ ենք այս նման հարձակումների եւ միջամտությունների։ Այս բանից կարծում եմ կներեք էլ ներքին տեղեկատվություն ստացանք, որ մեր գործընկերներից եւ ձերբակալված համակիրներից ոմանց տեղափոխել են կրկին օպերատիվ մոսկովյան մեկ հասցե, կարծես թե օպերատիվ որոշակի գործողությունների նպատակով, բայց կրկին ընդգծում եմ այն իրավիճակը հարգելի գործընկերներ, հարգելի իրավապահ մարմինների ներկայացուցիչներ, այս խոչընդոտումները ինչ որ փաստահավաք արհեստական ու ներգործության արդյունքում լավ տեղ չեն տանելու, այնուամենայնիվ մարդկանց իրավունքները երաշխավորվելու է, մարդիկ հնարավորություն են ունենալու իրենց իրավունքները պաշտպանել ու կրկին վատ իրավիճակում հայտնվելու են մեր իրավապահ գործընկերները։ Շնորհակալ եմ։